Առավոտյան մայրաթոր սուրբեջ միացնի միաբանների ուղեկցությամբ Վաղարշապատի 14:11 ընտրական տեղամաս այցելեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը մասնակցելու քվեարկությանը։ Հայաստանը նոր խորհրդարան է ընտրում, դեկտեմբերի 9-ին մեր երկրում մեկնարկել են արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Դեռ շաբաթներ առաջ մայրաթորում վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ընթացքում Վեհապար Հայրապետն անդրադարձել էր ազգային ժողովի դեկտեմբերի 9-ին կայանալիք արտահերթ ընտրություններին։ Առկա է որոշակի վստահություն եւ լավատեսություն, որ ընտրությունները կանցնեն խաղաղ, հանգիստ, համերաշխ մթնոլորտում, քանի որ այդպիսի ընթացք ունեցան եւ քաղաքապետի եւ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, ասել է Նորին Սրբությունը, մաղթելով, որ արտահերթ ընտրությունները նպաստեն ազգային միասնության զորացմանը, մեր ժողովրդի համախումբ ջանքերով երկրի առջև ծառացած խնդիրների ու մարտահրավերների լուծմանը։ Քվեարկեցինք աղոթքով մեր երկրի կայունության, խաղաղության և առաջընթացի համար, որպեսզի մեր ժողովուրդ ապրի ապահով, անվտանգ, բարոր կյանքով, սիրո և միաբանության մեջ, թող Աստված օրհնի մեր երկիրը և աշխարհը սփյուռ ազգս Հայոց։ Առավոտյան 8:00-ի դրությամբ հանրապետության ողջ տարածքում բացվել են 13 ընտրատարածքների 2010 տեղամասերը։ Վաղարշապատի 14:11 ընտրատեղամասում իրենց քաղաքացիական պարտքն են կատարել նաև մայրաթորի միաբանները։ Կարգի համաձայն նրանք նույնպես քվեարկում են Վաղարշապատում ամենայն հայոց հայրապետի հետ նույն տեղամասում։ Հերմինե Հակոբյան, Սուրեն Տեր-Գրիգորյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական Կյանք։